Ողջույն, տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման հետ զուգընթաց փոփոխվում ու զարգանում է նաև կիբերսպորտի ոլորտը։ Աշխարհի տարբեր կողմերում միլիոնավոր մարդիկ հետևում են կիբերսպորտային առաջնություններին ու դրանց մասին լուրերին։ Իսկ մենք կիբերաշխարհի մասին ձեզ համար ամեն շաբաթ առանձնացնում ենք կարևոր նորությունները։ Դեռ նախորդ տարվանից հայտնի էր դարձել, որ Electronic Arts-ը FIFA ֆուտբոլային խաղերի շարքը կարող է վերանվանել։ Այժմ հայտարարվել են նոր հնարավոր անունը՝ EA Sports Football Club կամ EA Sports FC. Ներքին աղբյուրը հայտնում է նաև, որ ֆուտբոլի միջազգային ֆեդերացիան մտադիր է ստեղծել իր սեփական խաղային շարքը և այժմ քննարկում է խաղ արտադրող տարբեր ընկերությունների հետ։ Կոնամին վերջապես անդրադարձել է երկրպագուների բողոքներին։ FIFA-ի մրցակից ֆուտբոլային սիմուլյատորը Կոնամի eFootball-ը ընդունել է, որ խաղը ձախողված նախագիծ է։ Միևնույն ժամանակ Կոնամին հայտնել է սխալների վրա աշխատելու պատրաստակամության մասին։ Օրեր առաջ խաղում արդեն տեսանելի էր խոշոր թարմացումը։ Թերությունների շտկումից բացի էական նշանակություն է ունեցել երազանքի թիմ ռեժիմի վերականգնումը։ Ավելացվել են նաև ֆուտբոլային լրացուցիչ հնարքներ։ Հեղինակները խոստանում են, որ խաղացողներին կփոխանցվի իրական ֆուտբոլի շունչն ու զգացողությունը և վստահեցնում, որ ընկերությունը մշտապես իր երկրպագուների կողքին է։ Հայաստանը ևս անմասն չի մնում կիբերսպորտային իրադարձություններից։ Հայազգի կիբերմարզիկները մասնակցելու են այս տարի սպասվող կիբերսպորտի համաշխարային և եվրոպական ֆեդերացիաների կազմակերպած eFootball-ի առաջնություններին։ Ի դեպ, Հայաստանի կիբերսպորտի ֆեդերացիայի կողմից Հայաստանի գավաթ 2022-ի շրջանակում արդեն իսկ անցկացվել է FIFA 22-ի առցանց առաջնություն։ Հայաստանի գավաթ 2022-ը ներառում է առաջնություններ 6 դիսցիպլինաներից 7 միլիոն դրամ ընդհանուր մրցանակային ֆոնդով։ Կայացել է նաև Dota 2-ի մրցաշարը, որի հաղթող թիմը նաև հնարավորություն է ստացել հանդես գալ եվրոպական և համաշխարհային կիբերսպորտի ֆեդերացիաների առաջնության որակավորման փուլերում։ Ապրիլի 22-ից էլ սկսվել է League of Legends-ի առցանց առաջնությունը, որի մրցանակային ֆոնդը կազմում է 1 միլիոն դրամ։ Ծանոթանալու համար այցելեք ֆեդերացիայի կայք կամ ֆեդերացիայի Facebook-յան էջ։ Այնտեղ կարելի է գտնել նաև ուղիղ հեռարձակման հղումները։ Հայաստանի կիբերսպորտի ֆեդերացիայի հովանավորն է Վիբեթը։ Մրցակցային խաղեր դիտելը զվարճանքի ձևերից է։ Ավելին, կիբերսպորտային մրցաշարերն ունենում են միլիոնավոր դիտումներ։ Իսկ թե ինչպես է զարգանում կիբերսպորտը, որ խաղերն են առավել տարածված ու ինչպիսին է վիճակագրությունը, դիտեք տեսանյութում։ Վիճակագրության համաձայն Եվրոպայում մարտավարական խաղերից ամենադիտարժանը League of Legends-ն է։ Ըստ ES Charts հարթակի, համաշխարհային դիտումներով նախորդ տարի առաջատար League of Legends-ի մրցաշարերն ունեցել են մոտ 664.16 միլիոն դիտում։ League of Legends-ի մրցակից դիսցիպլինան Dota 2-ը նույնքան մեծ պահանջարկ չունի։ Դիտորդների ուշադրությունը գրավում է հավանաբար միայն իր ահռելի մրցանակային ֆոնդերի տրամադրմամբ, որն անցյալ տարվա The International 10 առաջնությունում կազմել էր մոտ $40 միլիոն։ Մեկ այլ հայտնի խաղ Call of Duty-ն նույնպես ունի լայն տարածում, սակայն ավելի շատ ԱՄՆ-ում, քան Եվրոպայում։ Խաղի բոլոր տարբերակները միասին ունեն ավելի քան 400 միլիոն խաղացող։ Կիբերսպորտային իրադարձությունների դիտումները չեն զիջում սպորտային իրադարձությունների դիտումներին։ Twitch հեռարձակման հարթակը ներկայացրել է օգտատերերի ակտիվության թարմացված վիճակագրությունը։ Տվյալները հրապարակվել են ծառայության կայքում։ Պաշտոնական տեղեկատվության համաձայն միջինում օրվա կտրվածքով հարթակի այցելում 31 միլիոն օգտատեր։ Ընդ որում ցանկացած պահի Twitch-ում գտնվում է ավելի քան 2.5 միլիոն մարդ։ Ամենամիս հարթակում հեռարձակում է անցկացնում 8 միլիոն հեռարձակող։ 2021 թվականին դիտողները եթերների դիտմանն են տրամադրել ավելի քան 1.3 տրիլիոն րոպե։ Աշխարհի ամենաարագավազ մարդը Ուսեին Բոլտը հետաքրքրված է կիբերսպորտով։ Օլիմպիական 8-ի չեմպիոն և կարճ տարածությունների վազքի աշխարհի 11-ակի չեմպիոնը միացել է իռլանդական Wild կիբերսպորտային կազմակերպությանը որպես համասեփականատեր։ Wild-ը հիմնադրվել է 2020 թվականին, ակումբն ունի Valorant, Rocket League, Rainbow Six Siege և FIFA 22-ի թիմեր։ Ուսեին Բոլտը կզբաղվի բրենդի զարգացմամբ, կմասնակցի միջոցառումներին
ու կոգնի խաղացողներին։ Մարզիկը հայտարարել է, որ կցանկանար կիբերմարզիկների հետ կիսվել իր փորձով և նպաստել նրանց մտավոր, ինչպես նաև ֆիզիկական զարգացմանը։ Ժամանակն է, որ մոլորակի ամենաարագ ավազ մարդը դառնա ամենաարագ զարգացող ոլորտի մի մասնիկը։ Համայնքն այստեղ շատ մեծ է և գնալով մեծանում է։ Այնքան է մեծանում, որ մարդիկ այստեղ ստեղծում են կարիերա։ Ուայլդակումբը ներշնչվում է նրանով, ինչը հետաքրքրում է մարդկանց։ Երեխաները ամենաշատն են սիրում այն։ Դա նրանց ներշնչում է ավելի եռանդուն աշխատել և կենտրոնանալ հաջողության վրա։ Կիբերսպորտում և խաղերում հարկավոր է մեծ ներուժ ունենալ և շարունակ մարզվել։ Հնարավորությունները բոլորի համար հավասար են։ Կիբերսպորտով կարող է զբաղվել յուրաքանչյուր մարդ։ Ուայլդում մենք փորձում ենք դառնալ լավագույնը և դրա հետ մեկտեղ հաճույք ստանալ մեր աշխատանքից։ Մենք դեռ շատ հաջողություններ ենք գրանցելու։ Ձեզ ենք ներկայացնում կիբերսպորտում ամենաթանկ գնահատվող մրցաշարային օպերատորների ցանկը։ E-Sports Charts պորտալի վերլուծաբանները կազմել են կիբերսպորտի ամենաթանկ մրցաշարային օպերատորների վարկանիշը։ Առաջատարը ESL Faceit Group-ն է, Սաուդյան Արաբիայում գործող կազմակերպություններից մեկը։ 2021 թվականին ձեռք էր բերել այս ընկերությունը ռեկորդային $1.5 միլիարդ. Առաջատար օպերատորների եռյակում են PGL-ը և Blast-ը։ Ռումինական PGL կազմակերպության մոտավոր արժեքը կազմել է $540.5 միլիոն, որից $250.6 միլիոն ստացվել է The International Tennis. Իսկ CSGO Blast ամերիկյան մրցաշարերը միայն վերլուծաբանների կողմից գնահատվել է $314 միլիոն. Վարկանիշի 4-րդ տեղում հայտնվել է League of Legends մրցաշարերով զբաղվող Կիսպա ընկերությունը։ Հարավկորեական կիբերսպորտային ասոցիացիան գնահատվում է $297.7 միլիոն. 5-րդ հորիզոնականում VSPN-ն է, հիմնադրված Շանհայում 2016-ին, որը գնահատվում է $280 միլիոն. Իսկապես մեր օրերում կիբերսպորտային աշխարհում բարձր են գնահատվում թե խաղացողները, թե առաջնությունները և թե մրցաշարեր կազմակերպող ընկերությունները։ Կիբերմարզիկ լինելն այսօր նույնպես աշխատանք է, և լավ կիբերմարզիկ լինելով հնարավոր է բարձր հոնորարներ ունենալ։ Մրցակցային խաղերը ամենևին էլ նորություն չեն մեր ժամանակներում։ Սկսած տեսախաղերի ստեղծման օրերից 1970-ից 1980-ական թվականներից մի խումբ մարդիկ խաղադրույքներ են կատարել լավագույն խաղացողների վրա։ Խաղային արդյունաբերության զարգացմանը զուգահեռ սկսեց ծաղկում ապրել նրա մրցակցային կողմը։ 1990-ականների վերջին արդեն ստեղծվեցին լիգաներ և մրցաշարեր Quake-ից և Unreal Tournament-ից, առաջին դեմքով շութերներ խաղալու համար։ Այստեղ մարդիկ շահում էին գումարներ և վաստակում իրական համբավ։ Կառավարման առումով այս շրջանը անկայուն էր կիբերսպորտի համար։ Ստեղծվում էին լիգաներ, հետո փակվում, ապա փոխարինվում այլ լիգաներով, որոնք էլ իրենց հերթին չէին ունենում երկար կյանք։ Հեռուստացույցով երբեմն ցուցադրում էին ուղիղ հեռարձակումներ այս ոլորտից, սակայն ոչ բավարար հետաքրքրվածության արդյունքում սրանք նույնպես չեղարկվում էին։ Վերջին տարիները հեղափոխական էին կիբերսպորտի համար։ Միայն 2021 թվականի League of Legends-ի աշխարհի առաջնության եզրափակիչին հետևել է 73 միլիոն մարդ։ Նույն League of Legends-ը ամենամիս ունենում է մոտ 100 միլիոն դիտումներ։ Արդյունքում գովազդատուների կողմից ներդրվում են միլիոնավոր գումարներ։ Կիբերսպորտում մրցանակային գումարները բոլոր դիսցիպլինաներում հաշված գերազանցել են $1 միլիարդ նշագիծը։ E-Sports Earnings-ի տվյալներով այս գումարի մոտ 1/4-ը, $276 միլիոն բաժին է ընկնում Dota 2-ին, $126 միլիոն և $108 միլիոն համապատասխանաբար խաղարկվել են Valve-ի CSGO շութերում և Epic Games-ի արքայական մարտ Fortnite-ում։ . 2021 թվականին խաղարկվել է մոտ $163 միլիոն, կիբերսպորտի ողջ պատմության ընթացքում կազմակերպվել է 47,231 մրցաշար, 1,463 թիմերից մասնակցություն են ունեցել շուրջ 97,100 կիբերմարզիկներ, կիբերսպորտային միջոցառումներ ու առաջնություններ կազմակերպում են 548 խաղերից։ Դե ինչ, այս շաբաթ կիբերսպորտային նորություններն այսքան էին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ կիբերաշխարհում ու կքննարկենք կարևոր կիբերնորությունները։ Կիբերաշխարհում այսօր ձեզ հետ Արսեն Գրիգորյանն էր։